Հայրենիք մի սպասեք օտարից և ճակատագրից, եթե դուք ձեր արյունով պաշտպանելու չափ հայրենասեր չեք։ Կարդաց Վանեցյանը Նժդեհի խոսքերը և հայրենիք կուսակցություն հիմնելով լքեց Շուշին։ Կարդաց Նժդեհի խոսքերը ԲՀԿ-յական Գևորգ Պետրոսյանն ու որոշեց Արցախ չմեկնել և անիմաստ չզոհվել։ Կարդաց Նժդեհի խոսքերը Քոչարյանը և մեկնեց Մոսկվա։ Կարդաց Նժդեհի խոսքերը Միքայել Մինասյանը և որոշեց մնալ ծովափնյա քաղաք Սոչիում։ Միայն Արմեն Սարգսյանն էր, որ Նժդեհի խոսքերի մասին տեղեկացավ մամուլից։ Կարծես թե հանրությունը օդի փոխարեն վախ է շնչում, անցյալի վերադարձի վախ, Հայաստանն ու սեփական կյանքը կորցնելու վախ։ 17 կուսակցությունները շարունակում են պահանջել վարչապետի հրաժարականն ու առաջ են քաշում երկիրը կործանելու իրենց թեզերը։ Հարց իրենց ընդդիմադիր հրճակած կուսակցություններին. արդյոք նրանք վերադարձնելու են Արցախն ու պաշտպանելու են Սյունիքը աթոռին տիրանալուց հետո։ Իհարկե ոչ։ Վազգեն Մանուկյանը ինքը հայտարարեց, որ ցավում է իհարկե պատահածի համար, սակայն ոչինչ փոխել չի կարող։ Դեկտեմբերի 18-ին 17 կուսակցությունները երթեն կազմակերպում Եռաբլուր։ Առաջին հայացքից կարծես նորմալ ու ողջունելի քայլ է, ուղված մեր հերոսների հիշատակին, սակայն շարունակում ես ընթերցել հայտարարությունը և հանդիպում հետևյալ տողերին. Միացիր քո ժողովրդին, պահանջիր դավաճանի հրաժարականը, միասին մենք կփրկենք մեր հայրենիքը։ Եվ այստեղ ցավով հասկանում ես, որ անհույս լավատես էիր, որ սկզբից մտածում էիր, գոնե զինվորների հիշատակը չի քաղաքականացվի։ Հետո կրկին հետ ես նայում և հիշում, որ ապրիլյանի զոհերի մոմավառության օրը այս նույն խմբակը դիսկոտեկ ու հրավառություն էր կազմակերպել վաստակավոր մտավորականների հետ և իրենց ոչին հարիր կոկո ջամբոնների երգերի տակ խլացնում էին սքացող մորլացի ձայնը։ Օրինաց երկիր կուսակցությունը հանդես է եկել հայտարարությամբ, ասելով, որ հրատապ են համարում կառավարության հրաժարականը և ներառյալ խորհրդարանական խմբակցությունների և 16 կուսակցությունների ներգրավմամբ ազգային համաձայնության ժամանակավոր կառավարության ձևավորումը։ Չմոռանանք, որ Զարուհի Փոստանջանը անընդունելի ու ամոթալի ցանկություններ էր հայտնել կատարել Նիկոլ Փաշինյանի ընտանիքի անդամների հետ, իսկ օրակարգում այդ կետը կարծես թե բաց է թողնված։ Իսկ մենք լավատես լինենք, հավատանք երկրի փրկությանն ու գալիք լույսին, իսկ ես մտորելու համար ընթերցեմ իսրայելի կյանքից մի հատված։ Իսրայելական բանակում զինվորի կյանքն ամենաբարձրն է գնահատվում։ Իսրայելական բանակի զինվորի ուղեցույցում գրված է. «Եթե դու գերի ես ընկնում, ապա մի պահի ռազմական գաղտնիքը, պատմիր այն ամենը, ինչ գիտես, գլխավորն այն է, որ դիմանաս այնքան ժամանակ, մինչև մենք կկարողանանք գալ և քեզ ազատել»։ Իսրայելում, երբ զինվոր է մտնում քաղաքային տրանսպորտ, անգամ տարիքով մարդիկ են ոտքի ելնում նրանց տեղ տալու համար, կամ կարող են փողոցում մոտենալ և շնորհակալություն հայտնել իրենց ծառայության համար։ Հայտնի դեպք է, որ 3 զոհված զինվորների դիերի համար Իսրայելը 800 պաղեստինցի դատապարտյալ է ազատ արձակել։ Ցանկացած զինվոր գիտի, որ իր հետևում պետություն է կանգնած, որն ամեն ինչ կանի իրեն ազատելու կամ իր արժանապատվությունը պահելու համար, թեկուզ զոհվելուց հետո։ Իսրայելական բանակում չկա զինվորի մահվան գույժը հայտնող նամակ հասկացությունը, երբ զինվոր է զոհվում, այդ լուրը հարազատներին հայտնում են մի քանի զինվորականներ անձամբ այդ զորամասի սպայի գլխավորությամբ։ Նպատակն այն է, որ զինվորի հրամանատարը այդ լուրը հայտնելուց նայի զինվորի ծնողների աչքերին։ Ցանկացած հրամանատար պետք է զգա զինվորի մահվան համար իր անձնական պատասխանատվությունը։ Իսրայելցի զինծառայողներն իրենց երթումը տալիս են Հոլոքոստի հուշահամալիրում։ Զոհված զինծառայողներից մեկի ծնողները, որոնք այլ երկրում էին ապրում, ցանկացել են, որ զինվորի դին իրենց ընտանեկան գերեզմանոցում հուղարկավորվի։ Դին հատուկ ինքնաթիռով տեղափոխվել է այլ երկիր զինվորականների ուղեկցությամբ, ովքեր տարել են նաև մի քանի պարկ իսրայելական հող, որպեսզի զինվորը հանգչի այն հողում, որի համար զոհվել է։ Բանակում զինվորական կոշիկներ ստանալիս զինվորը պետք է բժշկի թուղթ ներկայացնի, որ այն իր համար հարմար է և խնդիրներ չի առաջացնում։ Հակառակ դեպքում նա կարող է ծառայել թեկուզ սպորտային կոշիկներով։ Իսրայելական բանակի զինծառայողները չեն կարող զորամասերում մնալ 18 օրից ավել, իսկ որպես կանոն յուրաքանչյուր շաբաթվա վերջում այցելում են իրենց տները, իսկ նրանք, ովքեր միայնակ են կամ իրենց ծնողները այլ երկրներում են բնակվում, ապա բանակը նրանց համար բնակարաններ է ապահովում, որպեսզի կարողանան տուն այցելել։
Israelական բանակը կառուցված է 3 սկզբունքների վրա. Ցանկացած զինվորի կյանքի արժևորում, ընտանիքի հետ մշտական կապի ապահովում և իր ժողովրդի պատմության հետ կապի գիտակցում։ Այս ամենը շատերը կփորձեն պայմանավորել երկրի նյութական միջոցներով, սակայն բարոյահոգեբանական խնդիրները կապ չունեն նյութ։ Մինչև կգա ժամանակը և բոլորը կգնան ընտրատեղամասեր։ Եթե հիպոթետիկ պատկերացնենք, որ վաղը կամ 1 շաբաթ անց կամ նույնիսկ 1 ամիս անց Հայաստանում խորհրդարանի արտահերտ ընտրություն է, ապա բավականին մտահոգիչ պատկեր կստանանք, եթե փորձենք նաև դիտարկել այդ ընտրության մոտավոր պայմանական հավանական որևէ արդյունք։ Անկասկած է, որ այդ ընտրությունը լինելու է, այսպես ասած, կարկատանի տպավորությամբ։ Հեղափոխությունից հետո Հայաստանում գերվստահության ցուցիչով էր նոր իշխանությունը և անհամեմատ ցածր տոկոսների մատույցներում էին մյուս ուժերը։ Այժմ ինչպիսին է իշխանության վստահության աստիճանը, պարզ չէ, չկան սոցիոլոգական վստահելի տվյալներ։ Հաստատ նախկինը չէ, սակայն ինչքան է այժմ հաստատ, բարդ է ասել, բայց կասկածից վեր է, որ մյուս ուժերի պարագայում տեղի չի ունեցել էական վարկանիշային փոփոխություն, վերև թե ներքև։ Ըստ այդմ մենք կարող ենք ունենալ կամ գործող իշխանության ավելի ցածր տոկոսներով առավելություն, կամ պարզապես ոչ մի առավելություն և կարկատան։ Դրանից հետո հնարավոր է պատկերացնել, թե քաղաքական ավանդույթների, ինստիտուտների բացակայությամբ, քաղաքական համակարգի չկայացվածությամբ երկրում ինչպիսի գործընթաց է բռնկվելու կառավարության ձևավորման հարցում, կառավարող կոալիցիա ձևավորելու հարցում։ Այն դեպքում, երբ Հայաստանը Իսրայել չէ, որ անվտանգային և ինստիտուցիոնալ կայացածությունը թույլ տա 1 տարում անել 3 կամ 4 արտահերտ ընտրություն, կամ Հայաստանը իր ինստիտուցիոնալ և քաղաքական մշակութային կայացվածությամբ Բելգիա չէ, որտեղ մի քանի ամիս կարող է չձևավորվել կառավարություն, ինչը սակայն չբերի տնտեսական կամ քաղաքական ճգնաժամի։ Ընդ որում, ներքաղաքական միտումները գնահատելով շատ բարդ է ասել, թե Հայաստանը երբ դուրս կգա այդ կարկատանային ընտրական արդյունքի ռիսկի գոտուց։ Մյուս կողմից, սակայն անկասկած է նաև, որ Հայաստանը ռիսկի գոտում է պետականության համար ողնաշարային նշանակության հարցում պատերազմ պարտված ժամանակաշրջանի քաղաքական մեծամասնության գործունեությունը շարունակելու դեպքում էլ և նոր իշխանության ձևավորման հարցը հրատապ է։ Եվ այստեղ, որ կոնսենսուսային կարող է լինել ժամանակավոր կառավարության լուծումը, երբ խորհրդարանը չի վերածվում կարկատանի, փոխարենը քաղաքական փոխհամաձայնությամբ ձևավորվում է նոր կառավարությունը, որը բարվոք միջավայրում փորձում է խելքի բերել պետությունը ու հանրությունը, ուշքի բերել բոլորին, ձևավորելով նաև ապագա ընտրության այնպիսի միջավայր, որ այլևս նվազագույնի կհասցնի կարկատանային արդյունքի հավանականությունը։ Մեծ հաշվով թվում է, որ սա այն է, ինչ ասում է 17-ին ձևաչափը։ Ամբողջ հարցը այն է, սակայն, որ 17-ին ձևաչափը պարտադրում է վարչապետի իր թեկնածուին։ Այն դեպքում, երբ երկրի քաղաքական գունապնակը չի սկսում ու ավարտվում 17-ին ձևաչափով, հետևաբար վարչապետի և ժամանակավոր կառավարության թեկնածության հարցում պետք է լինի լայն փոխհամաձայնություն, որ հաջորդիվ երթերով ու ցույցերով փողոց դուրս չգան այլ քաղաքական հայացք ունեցող կամ քաղաքացիական կեցված ունեցողներ։ Ահա այստեղ է, որ անզիջում դիրքը վկայում է այն մասին, որ խնդիրը բոլորովին իրավիճակի հանգուցալուծումը չէ, այլ իշխանություն վերցնելու պատեհությունը։ Միաժամանակ այստեղ է նաև, որ կառավարող մեծամասնությունն էլ պետք է հայտնի իր փողզիջումային պատրաստակամությունը, չհայտնելով լոկ իշխանություն պահելու խնդրի շրջանակում։ Այդ ամենից է, որ պետք է հրաժարվել և ձեռնամուխ լինել իսկապես լայն կոնսենսուսով ժամանակավոր կառավարության և նոր վարչապետի շուրջ համաձայնության, որից հետո ոչ ոք դուրս չի գա փողոց։ Ամենքը, այդ թվում կառավարությունը, կզբաղվեն իրենց առօրյա գործով, անելիքով, ամեն մեկը իր տեղում, մինչև կգա ժամանակը, երբ բոլորը կգնան ընտրատեղամասեր։Ռազմական օպերացիաներին Արցախի նախագահը չի մասնակցել։ Պատերազմի 4-5-րդ օրը, ասել ենք, պետք է շուտ կանգնեցնել։ Առաջին լրատվականի հրուցակիցն է Արցախի հանրապետության նախագահի գլխավոր խորհրդական հատուկ հանձնարարություններով դեսպան Ռուդիկ Հյուսունցը։ Պարոն Հյուսունց,
Արցախի նախագահ Արայք Հարությունյանը իր խմբագրված ելույթում հայտարարեց արտահերթ ընտրությունների եւ իր քաղաքականությունից հեռանալու մասին, ինչը կատարվում այս պահին Արցախի ներքաղաքական կյանքում։ Առաջին, Արայք Հարությունյանի հայտարարությունը իր անձնական եւ սուբյեկտիվ որոշումն է։ Այս իրավիճակում նա հարմար է գտել այդ հայտարարությունները անելու։ Մենք սկսել ենք իրար հետ, եւ ես հարգում եմ իր որոշումը եւ կարող եմ ասել, որ այս էքստրեմալ իրավիճակում այդ քայլը ավելի կլինի կաթափի առանց այդ էլ լարված իրավիճակը։ Իր հայտարարության տեքստում մենք տեսնում ենք, որ ինքը աթոռից կարճած չէ, բայց միաժամանակ նա պատրաստ է ժողովրդից ստանալ եւ օրհնություն եւ անեծք, եւ որպես 88% ժողովրդի քվե ստացած լեգիտիմ Արցախի նահագա այսօր իր դուրս գալը փախուստ կդիտարկվի, եւ այս ծանր բարդ ժամանակահատվածում ինքը պարտավոր է իր առաքելությունը մինչեւ ավարտ հասցնելու։ Հիմա մենք չգիտենք, թե երբ են լինելու ընտրություններ, կամ առհասարակ լինելու են, թե ոչ։ Ընթացքում բանակցային գործընթացներ են սկսվել, եւ մենք մեր անկախությունը այսօր պաշտպանում ենք այս իրավիճակում։ Մենք պահանջատեր ենք, աշխատելու ենք, ամեն ինչ անելու ենք, որ Արցախը որպես անկախ պետություն իր որդեգրած քաղաքականության շարունակությունը պետք է ունենա եւ հասցնի քաղաքական հաղթական ավարտին։ Սա է իմ դիտարկումը։ Արայք Հարությունյանը իր այս քայլով ցույց է տալիս, որ ինքը աթորակրվի մեջ չէ, եւ այսօր համերաշխության կառավարություն ենք ձևավորում։ Տարբեր քաղաքական ուժերի հետ կոնսուլտացիաների մեջ ենք, եւ կարծում եմ, այս իրավիճակում սա ավելի կարեւոր է, քան քաղաքականություն խաղալը։ Արայք Հարությունյանը նշել է, որ այսուհետ պատրաստակամ է սահմանադրությամբ իրեն լիազորված որոշումները կայացնել ազգային ժողովի, անվտանգության խորհրդի եւ ավելի լայն հասարակական քաղաքական շրջանակների հետ համատեղ։ Ավելին, ընդլայնվելու է Վիտալի Բալասանյանի գլխավորած անվտանգության խորհրդի կազմը։ Սա նշանակում է, Արցախում իշխանությունը անցնում է Վիտալի Բալասանյանին, եւ այս պայմաններում ինչպես է կազմակերպելու Երևանի եւ Ստեփանակերտի միջև կապը, հաշվի առնելով Բալասանյանի հնչեցրած գնահատականները Հայաստանի իշխանությունների հասցեին։ Վիտալի Բալասանյանին աշխատանքային սեկտոր է տրված, որտեղ կարող է դրսևորվել կամ ձախողվել, դա իրենից է կախված, իսկ մնացած խոսակցությունները քաղաքական ցածր մակարդակի արդյունք են, դա քննարկման ենթակա չէ։ Այսօր քաղաքական պատասխանատվությունը պետության Արցախի ժողովրդի առջև Արայք Հարությունյանին է, եւ տանելու է վերջնավարտ, մինչեւ տեսնենք բանակցություններում ինչ կարգավիճակ է ստանալու Արցախը։ Այսօր Արայք Հարությունյանը խորհրդարանում ունի մեծամասնություն, եւ ուզենք թե չուզենք, այդ ուժը հենարան է երկրի գործող նախագահին, եւ Արայք Հարությունյանը այս հայտարարությամբ մարդկանց ցույց է տվել, որ ինքը գերնպատակ ունի, պետությունն է, Արցախի ապագան է, եւ այսօր մենք ուժերի գերլարումով պետք է պատասխան տանք մեր կորսված, զոհված հայրենակիցների, ընտանիքների եւ քաղաքացիների համար, որոնք տուն տեղ են կորցրել։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ բազմահազարանոց ընտանիքներին շատ ծեղմ ժամկետներում բնակարաններով ապահովենք, տնտեսությունը զարգացնենք, եւ մենք շարունակում ենք մեր երկիրը այս ավերակներից վեր հանելու գործընթացները։ Նաեւ տեսակետ կա, որ Վիտալի Բալասանյանի նշանակումը եւ Արցախում իշխանությունը նրան անցնելը պայմանավորված է դավաճանների վերաբերյալ բացահայտումները թույլ չտալու համար։ Անկեղծ ասած, եթե մեր հասարակության մեջ կան դավաճաններ, հայրենիքը ծախողներ, կրկնում եմ, դա վաղթ է ուշ բացահայտվելու է, բայց դա մեր գործառույթը չէ, ոչ լրագրողների, ոչ իմ գործն է, դա ԱԱՑ-ի գործառույթն է, թող ԱԱՑ-ն զբաղվի, եւ հասարակության մեջ պարակ տուն չառաջացնենք։ Արայք Հարությունյանը նաեւ նշել է, որ պատասխանատվություն է կրում ստեղծված իրավիճակի համար, սակայն նշեց, որ եթե սահմանադրությամբ Հանրապետության նախագահը Արցախի Հանրապետության ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության ու անվտանգության երաշխավորն է, արդյոք ունեցել է ներքին ու արտաքին բավարար հնարավորություններ ու լծակներ այս լայնածավալ պատերազմում լիովին երաշխավորել նշված 4 արժեքները, եւ արդյոք ինձնից կախված առավելագույնը չեմ կատարել այդ ուղությամբ։ Արդյոք սրանով Արայք Հարությունյանը ամբողջովին պատասխանատվությունը Նիկոլ Փաշինյանի վրա չի դնում։ Անկեղծ ասած, Արցախի նախագահը երբևէ չի կարողացել հրամայական մանդատով պաշտպանության բանակի գործառույթների մեջ մտնել, սա փաստ է, ու սրա մասին ավելորդ է խոսել, գնահատականներ չեմ տալու, բայց այն, որ ռազմական օպերացիաների, ռազմական գործողությունների մշակմանը
Արցախի նախագահը չի մասնակցել, միանշանակ 100%-ով է։ Սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Արայք Հարությունյանը ասել է, որ պատերազմը ավելի շուտ էր հնարավոր դադարեցնել և ավելի քիչ կորուստներով, սակայն չի մանրամասնել։ Հնարավոր էր պատերազմը ավելի շուտ կանգնեցնել։ Մենք 45 օր գիշեր ցերեկ եղել ենք միասին, 4-ից 5-րդ օրը արդեն գիտեինք, որ խնդիրներ ունենք և մենք խնդրել ենք համապատասխան ռազմական և քաղաքական մարմիններին, որ այս պատերազմը շուտապույտ պետք է կանգնեցնել։ Սա փաստ է։ ԱԱՑ պայեստազորի գեներալները ու գնդապետները սկսում են։ ԱԱՑ պայեստազորի գեներալները ու գնդապետները հայտարարություն են տարածել Հայաստանի իրավիճակի կապակցությամբ, արձանագրելով, որ իրավիճակը կայունանալու, կարգավորվելու փոխարեն ավելի է սրվում։ Հայաստանի Հանրապետության դեմ ուղված արտաքին ու ներքին անվտանգության սպառնալիքները ուժգին ու ակներև են դառնում, իսկ պետության անվտանգային ողջ համակարգը խոցելի է դարձել և վտանգված է։ Հայտարարության մեջ կոչ է արվում իրավապահներին չներքաշել ներքաղաքական ինտրիգների մեջ, դուրս գալ շոկային վիճակից, դրսևորել պրոֆեսիոնալիզմ և կոնկրետ գործողություններով լուծել զինված ուժերում և կառավարման համակարգում առկա վերնշված խնդիրները, սեղմ ժամկետներում թափանցիկ հանրությանը մատչելի եղանակներով մանրակրկիտ ուսումնասիրել Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների կապի նրանց միջև հնարավոր գործարկի վերաբերյալ եղած տեղեկությունները, սեղմ ժամկետներում գալ իշխանափոխության։ Եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները սույն կոչը թողնեն անհետևանք, ապա մեր կողմից կձևավորվի փաստահավաք խումբ և առկա բոլոր միջոցներով կստուգվեն Հայաստանի և Արցախի դեմ հնարավոր դավադիր գործարքի ու դրա հետևանքով պատերազմում դիտավորության պարտվելու վերաբերյալ տեղեկությունները, ասվում է հայտարարության մեջ։ ԱԱՑ պայեստազորի գեներալները ու գնդապետները հստակ նկարագրում են իրավիճակը և սպառնալիքները։ Հայաստանի ակտուալ քաղաքական դաշտը, զբաղեցրած իշխանությունը ու 17-ի ձևաչափը արդեն 1.5 ամիս զբաղված են ողբով, հայհոյանքներով ու փոխադարձ մեղադրանքներով, անզորության ու հուսալքության մթնոլորտ ձևավորելով։ Կորցվում է Հայաստանի համար այնքան թանկ ժամանակը տեղի ունեցածը իմաստավորելու, վերակազմակերպվելու և առաջիկա ոչ պակաս վտանգավոր զարգացումներին պատրաստվելու համար։ Սա կատվածահար է արել պետական ինստիտուտները, ոչ ոք պատասխանատվություն չի ստանձնում ստեղծված իրավիճակում։ ԱԱՑ պայեստազորի գեներալները ու գնդապետները ենթադրվում է հայտարարությունից բացի կարող են և պետք է ստանձնեն պատասխանատվություն իրենց նշված պահանջները իրագործելու համար, անկախ նրանից իշխանությունը դա անհետևանք է թողնում թե ոչ։ Դա կարևոր նախադեպ կդառնար ներկայիս համատարած անպատասխանատվության իրավիճակում։ Նրանց ունեցած փորձը, տեղեկատվությունը լիարժեք հնարավորություն են տալիս իրականացնել հայտարարության մեջ նշված պահանջները, և ամենակարևորը, դա պետք է դուրս լինի ներկայիս ներքին դիմակայության տրամաբանության շրջանակներից։ Հարգելիներս, բարի կեզ գիշեր, չմտածեք, որ սովորությունը դարը լայվ մտնիդա հարցը դրանում չի, ևս մեկ անգամ կոչ եմ անում իմ ֆեյսբուքյան ընկերներին, իմ հայրենակիցներին, խնդրում եմ վաղը ժամը 10-ին լինել շուրնուխում, վաղը որոշիչ օր է լինելու, ով զենք է ստացել, լինի դա մոբ, թե երկրապահ կամ աշխարազորային, զենքը տանը մի թողեք, վերցրեք եկեք շուրնուխ։ Այսօր ևս մեկ անգամ համոզվեցիք, որ մենք խաբված ենք, խաբված ենք բարիս բուն իմաստով։ Նոյեմբերի 10-ի եռակողմ կրակի դադարեցման համաձայնագրի հետ կապված ամեն մեկը իր դիրքում մնալու
Ba, sut eir. Mez, mer dirkerit hete inganshum. Esor hanetsin zork artileria inch unen shurnuxu shrjapat shrjagaykum. Gorisits ekas kamavorakaner unen u gyughi knapashpanakana. Khntrum en bolorit mi martu naman um hanaravrutsumi um du kheri katam. Duhă tovară din cum tăsi buni au elevă sensați. Iar când se gege zvolt, gege gecu jama tăsin idec, surnuhum, mer poster cist bahec. Saverchina, saverchina în carcin, ur surnuhetin, iete nu nist, nerkevit haga. Թողին մեր սահմանում ամիջապես տան բնակիչը անձինս ես, իմ երեխան մտնի իմ ոստանաս, իմ այգիս ոստանի տակին պիտի թորկը կաղնացին, սա ինչ քանավատույց, ես չեմ մնացածնեն, ժողովուրդ եկեք, իրականում վերջնա, շուրնուխը այդ անտարաշատ տարածներավ, Սահմանապահը չի գրալու, երկու հատ պատրուլնի մաշին քինային կեն, այդ ընթացքում հազար ու մի բան կարակատարվի, դիվերսիա, դուրիշ գիտեմ ինչ, հազար մաշինին կգնացնելու, ժողովրդին տնած տան, տան էին, եկեք այդ հարցը լուծեք միասին, մեր տղերքը իրանց պոստը չեն թողալու, մեր տղերք իրանց պոստում կաղնիլու էին, տղորձը մինակ չթողեք, այդ զենքերը տանը մի պեղեցեք, ստացալեք, ճիշտ տեղին օգտագործեք, բարդալի չի խնդրեմ, Ոչեր իրավունք ունեմ պահանջին, բայց արեք դուք ձերը, սա վերջնա նորից իմ ասում, նորից խապեցին մեզ, կանչեցին, զտաս ծորենը տիրեցին հրշներից, ուտ էր, որ ուտ էինք, չենք երալ, ոչ մի համայն խապեցունիքի, ոչ մի վարճական ղեկավար, ջոկատեր համանատար, Ամե մեկ իրա պոստը պահիլու ա, մեղրուս սկսած միջեր Սիսյան։ Բերկը ունեցեք ձեր հողին, շուրնուխը ձերնա։ Մի թողացեք մեր այդ խոխերքը, քեթրմին կախ, գյուղը թողանք են գորիս, կամ էլ էլիքին են երևան կամ ստեղ, դեր կղնեցեք էտ խոխործը, կներեք ես կան ուշ, սենց հաստացվալ, միացեք մեզ, ամեն դեպում խնդրում եմ, դեր մնացեք, Բարև բոլորին, ես կոչով դիմում եմ իմ ֆեյսբուքյան ընկերներին, իմ հայրենակիցներին, ժողովուրդ ջան, խնդրում եմ, հում դուխ հերիքատամ, հուվ զենք հաստացալ ես պատերազմի համար, իրագործողությունը կատարի, զենքը տանը տիրեցը, խնդրում եմ էկուց ժամը, տասին, լինեք շորնուխում, լինեք շորնուխում, որպիսի մենք կարանք մեր տեղը պաշպանեք, մեր հայրենիքը պաշպանեք, ամեն ինչ 90-ականներին շորնուխուց ասկսվալ, հիմա էլ էլի շորնուխը հարցնա,
Խնդրում եմ բոլորիդ, կոչ եմ անում, եկու ժամը 10-ին հուվ զենք ստացալա լինեն շուրնուխում մեր պոստերը պահելու համար, քան լրիվ զորքերը այսօր հանեց շուրնուխու տարածքից, սկսած արտիլերիայից ամբողջ զորքով։ Շուրնուխը մնացալա մեր ինքնապաշտպանական փոքրիկ ջոկատը և կողքից եկած մի քանի հոգի։ Փաշինյանի ու Հարությունյանի հրաժեշտի ուղերձները, ում են փոխանցել իշխանությունը Ղարաբաղում։ Արայք Հարությունյանի հրաժեշտի ուղերձը և Նիկոլ Փաշինյանի հարցազրույցը չեն տվել գլխավոր հարցերի պատասխանները։ Մարտիկ Ստեփանակերտում խոսում են, որ ոչ մեկին հետաքրքիր չէ Արայք Հարությունյանի կամ Փաշինյանի հետագա քաղաքական ճակատագիրը։ Կդատեն արդյոք նրանց, կհեռանան քաղաքականությունից, իրենց պատասխանատու համարում են թե ոչ։ Չեն հետաքրքրում նաև սոցիալական աջակցության ծրագրերը։ Ստեփանակերտում մարդկանց հետաքրքրում են շատ որոշակի հարցեր, որոնց չեն կարողանում պատասխանել ոչ Հարությունյանը, ոչ Փաշինյանը, որովհետև հիմա նրանց հետաքրքրում է միայն սեփական ճակատագիրը։ Ինչպիսին է լինելու Հայաստանի հետ Արցախի կապի ձևաչափը։ Սա գլխավոր հարցն է, որից ազանցյալ են մնացած բոլորը։ Հայկական բանակը կլինի արցախցիների անվտանգության երաշխավորը։ Ինչ արժույթ է գործածվելու, ինչ անձնագրեր։ Հայաստանի ու Արցախի կրթական, կենսաթոշակային և այլ համակարգերը կապված են լինելու միմյանց։ Ինչ է նշանակում Արցախից հայկական զորքի դուրսբերում, որը ավարտվել է ըստ երակող համաձայնագրի։ Ինչպես է իրականացվելու Հայաստանի ու Արցախի կապը, եթե Լաչինի միջանցքը փակվի։ Ռուսաստանը ինչ կարգավիճակով է գործարկելու Ստեփանակերտի օդանավակայանը։ Ինչ կարգավիճակ է ունենալու Արցախի պաշտպանության բանակը։ Եթե չկա տեսլական, թե որոնք են այդ հարցերի պատասխանները, Ղարաբաղում կյանքի հեռանկարները աղոտ են դառնում։ Փաշինյանի ու Հարությունյանի հեռանալը կարող է խթանել պատասխանների որոնումը, բայց Հայաստանում ու Արցախում կա պատկերացում, թե ինչպես կարելի է շրջել իրավիճակը։ Արայք Հարությունյանը խոսում է մոտալուտ ընտրությունների մասին, բայց չի ճշտում, թե որ տարածքներում և ինչ կարգավիճակով են անցկացվելու։ Հավանաբար անորոշությունը ստիպել է նրան երկրի կառավարումը փաստացի փոխանցել անվտանգության խորհրդին, որի քարտուղարը Վիտալի Բալասանյանն է։ Արցախում իշխանությունը անցնում է զինվորականների ձեռքը